ասում են այն մասին, որ անհրաժեշտ է արվում է։ Գիտեք, ամենամեծ խնդիրը, որը օրվա իշխանությունները ի թիվս մի շարք այլ խնդիրների, որ ունեն, դա իրենց հակասական վարքագիծն է, որը մշտապես ցանկացած հարցում կա։ Հասկանում եք, երբ դու տեսնում ես, որ ակնհայտ միջազգային իրավունքի բոլոր հնարավոր նորմերի ոտնահարումն էլ այնքան մեղմ է հնչում, բայց բոլոր դեպքերում այդպիսի ագրեսիա է իրեն թույլ տալիս, որը միջազգային հանցանք է, դասական հանցագործություն է, ու դու դրա վերաբերյալ գնահատական հնչեցնելիս միաժամանակ նորից խոսում ես խաղաղության մասին, դու դրանով այդ ազդակը, այդ իրավիճակի իրականում տագնապը, ալարմիստական իրավիճակը տեղ չես հասցնի։ Այսինքն նույն միջազգային հանրությանը կոմունիկացնելու բոլոր դեպքերում մի քանի աքսիոմատիկ կանոններ կան, եւ դրանք պետք է պահպանվեն։ Այսինքն դու պետք է շատ հստակ այդ վարքագծին գնահատական տաս։ Իդեպ հենց առաջարկները, որոնք մենք ներկայացրել էինք, կարելի ասել երկու կողմից էր պետք նայել։ Մեկը հենց նույն միջազգային հանրության տեսանկյունից շատ հստակ գնահատականներ էին պարունակում, եւ մյուս կողմից նաեւ մենք չենք կարող մեկուսի այս իրավիճակը դիտարկել։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ այստեղ նաեւ օրվա իշխանությունը ների քաղաքականության տապալման փաստն է արկա։ Իդեպ, որի մասին հենց իրենց առաջնորդը քաղաքական թիմի խոսում էր, ըստ էության դրա մասին էր խոսում։ Այլ արձ է, որ օրվա իշխանությունները 4.5 տարի լինելով իշխանություն, իրենք որևէ դաս դրանից չեն քաղում, իրենք այդ պատասխանատվության զգացումը երբեք չեն ստանձնում, որովհետև եթե 1 րոպե անգամ առնվազն 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո իրենք այդ պատասխանատվությունը գիտակցեին եւ ստանձնեին, իրենք հրաժարական էին տալու եւ այլևս չէին էլ պատկերացնելու իրենց իշխանության աթոռներին։ Հավատացեք, ի վերջո իշխանություն լինելը դա մի պարզ դյուրին գործընթաց չէ, դա շատ մեծ տիտանական պատասխանատվություն է, որը իրենց մոտ լավ թող ունենան էլի այդ ազնվությունը։ Չի ստացվում։ Ես հասկանում եմ, որ իրավիճակը իսկապես բարդ է, բայց դա հիմա չի ստացվում։ Պետք է ունենալ այդ խիզախությունը դա ընդունելու։ Իհարկե պետք է, որովհետև մենք խոսում ենք մեր հայրենիքի մասին, մենք խոսում ենք հարյուրավոր, հազարավոր հերոս զինվորների սխրանքների մասին, հենց այս պայն մենք խոսում ենք, եւ մեր զինված ուժերը հերթական անգամ մեր պատմության մեջ ապացուցում են, որ իրականում մեր միակ հենարանը մեր զինված ուժերն են։ Տեսեք, ՀԱՊԿ-ին դիմել են, ՄԱԿ-ին դիմել են, կներեք այդ մասով, դուք նոր նշեցիք ՀԱՊԿ-ի մասով, կներեք, ես ՀԱՊԿ-ի իրավական բոլոր փաստաթղթերը մանրակրկիտ ուսումնասիրել եմ, հատկապես ուսումնասիրել էի Ղազախստանի դեպքերից հետո։ Հարց է առաջանում, իրենք 4-րդ հոդվածով են դիմել թե ոչ, որովհետև 4-րդ հոդվածով դիմելու պայմանում կամ այդ իրավիճակում դուք արդեն պետք է տեսնեիք ՀԱՊԿ-ի գործողությունները, որը իրենից ենթադրում է անհապաղ գործողություն։ Ավելին, 4-րդ հոդվածը պայմանագրի շատ հստակ ասում է, որ եթե լինում է զինված ագրեսիա, ՀԱՊԿ-ը անդամ ցանկացած պետության նկատմամբ, դա դիտարկվում է ամբողջ ՀԱՊԿ-ը անդամ երկրների նկատմամբ ագրեսիա։ Ես ձեզ մի բանն եմ ուզում հարցնել, հենց ռետորական հարց թող դա դիտարկվի կամ հենց ուղիղ հարց դիտարկվի։ Եթե նախկինում մենք տեսել ենք, որ իրենք նույնիսկ այդ տարական հարցում չէին կարողացել պատշաճ դրսևորումը իրացնել, այդ երկրորդ եւ չորրորդ հոդվածի մասով հիշում եք, ինչ մի երկար պատմություն էր։ Հիմա խնդիրը ո՞րն է, որ հրապարակեն այդ նամակը, հրապարակեն թող այդ նամակը, դա իրենից ոչ մի ինչ-որ հատուկ գաղտնի տար իր մեջ չի պարունակում, թող հրապարակեն եւ տեսնենք 4-րդ հոդվածով են դիմել թե ոչ, եւ եթե 4-րդ հոդվածով են դիմել եւ մինչ այս պահը դեռ չկա ՀԱՊԿ-ի արձագանք, դրան պատշաճ գնահատական պետք է տանք միանշանակ, բայց եթե նորից պարզվի, որ 2-րդ հոդվածով են դիմել, այստեղ խնդիրը առաջանում։ Նույնն ՌԴ-ի հետ մենք ունենք իրավական առանցքային նշանակության պայմանագրեր, եւ հարց է առաջանում նորից, ճիշտ ձև են ձևակերպել այդ հարցը թե ոչ։ Հասկանում եք, սա մենք չենք ասում ինչ-որ աբստրակցիայից ելնելով, ախր բոլորս ենք, չէ՞, տեսել, որ այդ հարցերում մենք ունեցել ենք իշխանություն, որը այդ հարցերում սխալ է թույլ տվել, տեսել ենք, չէ՞ դա։ Ու ես մի հատ էլ, կարելի ասել, իսկապես շատ ազնիվ հանգամանք եմ ուզում ձեզ ներկայացնել առիթից օգտվելով։ Վերջին անգամ այս շենքում ես եղել եմ հունիսի 3-ին։ Հունիսի 3-ին մենք ներկայացրել ենք մի հայտարարություն, որին ուղակի որևէ մի ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ վելույթություն չկար, վերաբերում էր այն սպառնալիքներին, որոնք կային Թուրքիայի կողմից, այն սպառնալիքներին, որոնք կային Ադրբեջանից, որոնք մենք տեսնում էինք, չէ՞, նույն հունիսի 3-ին, ու մենակ մենք չէինք տեսնում, հայ հասարակության ստվար զանգվածը տեսնում էր։ Դուք հիշում եք, այդ նիստին իրենք մասնակցել են թե ոչ։ Չեն մասնակցել այդ նիստին։
Երբ մենք ներկայացրել ենք Շուշիի հրճակագիրը դատապարտող հայտարարություն, ու ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե Շուշիի հրճակագիրի վերաբերյալ լիներ պատշաճ արձագանք, այսօրվա իրավիճակը այլ էր լինելու, որովհետև ի վերջո մենք կենցաղային պայմաններից էլ չէ դա գիտենք, եթե մեկի վարքագծին դու արձագանք չես տալիս, գնալով այդ վարքագիծը ավելի կներեք արտահայտությանս համար, լկտի է դառնում։ Իսկ այսօրվա ադրբեջանական ռազմաքաղաքական իշխանության վարկագիծը ոչ միայն հանցավոր է, այլ նաև ուղղակի բարոյական որևէ տրամաբանության մեջ չի կարող տեղավորվել, բայց դա էլ գալիս է նրանից, որ իրեն արձագանքներ չեն տրվում։ Շուշի հրճակագրի դատապարտմանը դուք հիշում եք ինչ քննարկում էր տեղի ունեցել արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը։ Դուք հիշում եք նույն մշտական հանձնաժողովի նախագահ, պատգամավորներ, օրվա իշխանությունների ինչ գնահատականներ էին հնչեցնում, որ ես ինչ եք ասում, ես ինչ եք ներկայացնում, ինչի համար պետք է դատապարտվի այդ հայտարարությունը։ Այս սրա համար էինք ասում, որ պետք է դատապարտվի։ Բայց ՀԱՊԿ-ից միշտ դժգոհությունը կար, դա նոր չէ, որ համարժեք չի արձագանքում, նաև նախկինում էր այդպես, որ կներեք իհարկե, բայց ես էլ թույլ տվեք հղում տամ օրվա իշխանությունների, ներողություն եմ խնդրում դրա համար, բայց իրենք էին ասում, որ իրենք առաջին անգամ կարողացան աշխատեցնել ՀԱՊԿ-ի մեխանիզմները, բայց այդ հիմա ինչի չեն աշխատեցնում։ Այսինքն պետք է Ղազախստան լինի, որ աշխատացնեն այս իշխանությունները, իդեպ նախագահությունն էլ իրականացնողներն էին։ Ասեցին համակարգը գործում է, բայց հիմա ինչա, պետք է անպայման Ղազախստան լինի, թե Ղրղստան լինի, որ գործի։ Մենք խոսում ենք մեր Հայաստանի Հանրապետության հող ու ջրի մասին, մեր սուվերեն տարածքի մասին, ու դրա վերաբերյալ արձագանքները պետք է լինեն շատ պատշաճ մեղմասած։ Իհարկե նաև պետք է նշեմ, որ օրինակ ես տեսա, որ գանգատ պետք է ներկայացվի եվրոպական դատարանին եւ այլն, ես կարծում եմ դրանք բոլորը պետք է արվեին արդեն գիշերը, խորին հարգանքով բոլոր այնտեղ աշխատող այն պարկեշ պատշաճ իրավաբաններ, որոնց ճանաչում եմ իրականում, հայրենասեր մարդիկ կան այնտեղ բազմաթիվ, իրական դա գիշերը պետք է արվեր, ոչ թե հիմա սպասեին այս պահի դերությամբ նոր ներկայացվեր։ Եվ իհարկե նաև ես տեսա այնպիսի մեկնաբանություններ ռազմական դրություն հայտարարել չհայտարարելու, որը կներեք նորից իրավաբանությունը մի ուրիշ անկյունում է։ Առհասարակ իրականում ազգային ժողովի այս շենքում շատ ինստիտուտներ, եթե առնվազն խոսենք իրավաբանությունից, շատ հաճախ այս շենքի տարածքից դուրս է։ Եվ սա մեծ ցավով եմ ասում։ Եվ դրա համար իրականում ես այս շենքում գործունեության տեսանկյունից, դուք տեսել եք, մենք իրականում բոլորս էլ հունիսի 3-ին էր, որ եղել էինք այս ազգային ժողովի նիստերի ինչ-որ մի ընթացիկ իրավիճակում, այսօր մենք եկանք ազգային ժողովի շենք, մեր գործընկերները հայտարարությամբ հանդես եկան նիստերի դահլիճում, զուտ ելնելով այս բացառիկ ֆորս մաժորային իրավիճակից, ու այս պայմաններում իրանք փոխանակ իրականում ստանձնեն պատասխանատվություն, ընդունեն այդ բեռը, ի վերջո իրավիճակից ելքի ճանապարհ մտածեն։ Իրենք, եթե նկատեցիք, ես չհասկացա ինչ որ խոսում էին ապրիլյան քառորյա պատերազմի մասին, իրենց մասնակցության եւ այլն, ես չեմ հասկանում ուղղակի։ Կներեք, այսինքն մենք հենց հիմա տեսնում ենք, ինչպես մեր զինված ուժերի հերոսները իրականում, շատ դժվար է պատկերացնել ինչպիսի մարտեր են իրականում, որովհետև մենք հերթական այդ վայրագությունը միջազգային հանցավոր ամենացինիկ վարքագիծը ադրբեջանական կողմից տեսնում ենք, և տեսնում ենք ինչպիսի դիմադրություն է ցուցաբերում մեր զինված ուժերը, ու այդ պայմաններում փոխանակ խոսել այսօրվա իրավիճակի մասին, խոսում են, թե իրենք ինչ են արել։ Կներեք, ես գրեթե 33 տարեկան եմ, իմ ինչ էլ արել եմ, որևէ կերպ չեմ կարող մի ինչ-որ նժարին մոտ դնել մեր զինված ուժերի հերոս տղերքի վարքագծի կողքին, ու միայն այն մարդիկ, որոնք իրականում նման սխրանքներ գործել են, նման սխրանքներ գործածների ծնողները կարող են խոսել ինչ-որ իրավիճակային համեմատությունների մասին։ Կարծում եմ չի կարելի, էլի որոշ բաներ կան չի կարելի։ Վիճակում հիմա ի՞նչ է առաջ, այսինքն դուք ուրիշ ակնկալիքներ, դուք ադեկվատ, ասում եք պատասխանատվությունը չեն ստանձնում, չեն գիտակցում, դուք ուրիշ բան էիք կարծում, հիմա դա են, չեն անում, դուք ի՞նչ եք անում այս փակուղային վիճակում։ Մեր գործողությունների վերաբերյալ կտեսնեք, ամեն դեպքում համոզված եմ, նաև տեսել եք, մենք ի վերջո կարելի ասել ամիսներ հազարավոր մեր հայրենակիցների հետ անցկացրել ենք տարատեսակ ակցիաներ, հավաքներ իրականացնելու, տարատեսակ։ Իշխան Սաղաթելյանը շատ կարևոր արձանագրումներ տրամաբանական իրավիճակի վերլուծություններով հանդես եկավ ինձնից առաջ։ Ես կարող եմ միայն ուղղակի երկրորդել իր ասացին, որովհետև ստեղծված վիճակը իսկապես օրհասական, եւ այդ տրամաբանության մեջ էլ պետք է լինեն գործողությունները։ Ես իսկապես
մշտապես համոզված եմ եղել, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը երբեք նման իրավիճակում չի հայտնվել։ Ես հիմա, որ պատկերացնում եմ իմ հայրենակիցներին, ովքեր բնակվում են Վարդենիսում, Սյունիքի մարզի մեր հայրենակիցներին, Ջերմուկումի վերջո հիմա բնակվող մեր հայրենակիցներին, ես չգիտեմ ես ինչ իրենց կարող եմ ասել, բայց ես ուղղակի կարծում եմ, որ նույն մեր հայրենակիցները, եթե նկատեն, որ ես վերջին երկու տարվա ընթացքում լավ բանակի վերաբերյալ, բանակի ուղղությամբ, ինչ էր կատարվում, վերջին շրջանում միակ դիսկուրսը, որը ես տեսել եմ բանակի վերաբերյալ, դա վերաբերում էր այդ գումարով 4.5 ամիս ծառայել եւ այլն, դա էր եղել։ Մեկ էլ մի բան էլ կա, ես այսօր տեսա ազգային ժողովի ամբիոնից ինչ-որ խոսում էին զենք ձեռք բերելու եւ այլն, ինչ-որ գիտեք, ես ուղղակի մի բան գիտեմ, որ որևէ մեկը չի կարող կասկածի տակ դնել, որ Հայաստանի զինված ուժերը ունեցել են բավականաչափ զին տեխնիկա։ Դրա մասին նկատել եք, ինչքան է խոսում միջազգային, արդեն չգիտեմ, երևի հարյուրավոր հանցանքներ գործած Ալիևը, միշտ խոսում է, չի ինչ տեխնիկա ունեին, միլիարդների հասնող եւ այլն։ Ես չեմ հիշում, որ այդ գործընթացը զենք ձեռք բերելու, զինվորական տեխնիկա ձեռք բերելու, ինչ որ հատուկ դետալներ պատմեին, ում ա դուր գալի, ում դուր չի գալի, որովհետեւ իշխանություն լինելը խնդիր լուծելու մասն է, ոչ թե խնդիրը չստացվելու մասին բազմաթիվ արդարացումներ ներկայացնելու, այլ լուծելու, դա է իրավիճակը, դրա համար էլ բարդ է, հասկանում ենք բոլորս էլ, որ դա դրա համար բարդ է։ Ուղղակի կամ անուղղակի վերաբերելի չէին Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիային, ինչի մասին էր ասում։ Եթե ինքը չներկայացներ քաղաքական թիմ, ինքը կասեր, որ վերաբերելի են եւ անհրաժեշտ են, քաղաքական թիմ է ներկայացնում, մի քաղաքական թիմ, որը նորից եմ ասում, հունիսի 3-ի հայտարարությանը, որը վերաբերում էր մեր Հայաստանի Հանրապետության շահերին, Արցախի Հանրապետության շահերին, չներկայանալով այդ նիստին նույն հենց Վլադիմիր Վարդանյանը, որտեղ այդտեղ մի հատ կետ չկար, որին կարելի ասել մեր Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի պետք է խնդիր ունենար, չներկայացավ այդ նիստին, հələ մի հատ էլ դրանից ժամեր անց մեր ու Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիների գլխին նռնակ էին գցում, քաղաքական թիմը ներկայացում, դրա համար այդպիսի ձևակերպումները օգտագործում, այդտեղ հատուկ մեկնաբանելու բան մի էլ փնտրեք։